65 տոկոս թնդությամբ հոնի օղի, հադրութի սարո ոտկա, Մարտակերտի վայրի մոշի գինի, մեղվածակի մեղր, ձեռագործ աշխատանքներ, պահածոներ։ Այս ամենը ցուցադրվում էր Արամ Խաչատրյան համերգասրահի ճեմասրահում։ Այստեղ հնարավոր էր տեսնել Հայաստանի ու Արցախի արտադրանքի բազմաթիվ այլ նմուշներ էլ։ Տղաները հատեկ ֆուդո ներկայացնում են իրենց սեփական մեղրը, օրգանիկ եւ ալպիական մեղր ունեն եւ վայրի մեղր ունեն եւ տափաստանային մեղր ունեն, ձագի մեղր ունեն, մայրակաթ, ասինքն մեղվի հետ կապված ամեն ինչ ունեն։ Վայրի մոշի գինին ինքս են պատրաստում, ինքը ամբողջությամբ օրգանիկ խմիչք է, ոչ մի հավելումներ, ոչ մի բան չկա։ Մեր տատիկների, պապիկների տեխնոլոգիայով եմ պատրաստում եւ շատ լավ է ստացվել, ինքս որպես հեղինակ գոհ եմ արդյունքից։ Եվ խմողները եւս գոհ են, ովքեր որ տանում են, զանգում են, գալիս են, նորից են տանում։ Մանուկյան Սասուն, ծնվել եմ Մարտակերտի շրջանի Հաթեր գյուղում։ Ես ձեռնարկատիրության տիրոջ եղբայրն եմ, շտվանից ենք զբաղվում ես գործով մոտ արդեն 4 տարի է։ Ունենք տարբեր տեսակի օրգանական ուտեստներ, չրեր, ունենք նաև ալպիական մեղր, Քալուաջարի շրջանի Ձեռ գյուղի մեղրը, մեղուները ձմռանը կերակրվել են մեղրաջրով եւ ունենք նաև ձագի մեղր, նույնպես Քալուաջարի շրջանի Ձեռ գյուղի մեղրը, պրոստո գտնվում էր Յիշ լեռան լանջվին, ծովի մակարդակից 2500 մետր բարձրության վրա։ Արաղ են քաշում, դեռ բրենդային գործեր էր, խանութներում չէինք վաճառում, նենա որ պետք է արդեն խանութներում դնեինք, վաճառեինք, չհասցրեինք։ Կուզենք որ էլի առաջվան ելնի, հադուրտ վերցնենք, էլի գնանք մեր գյուղում ապրենք, ոնց ապրում էինք առաջ։ Տեյամշակութային կենտրոնի նախաձեռնությունը Արցախի կանանց աշխատանքներն են, ձեռագործ, ոչ միայն ձեռագործ աշխատանքներ, այլ նաև արցախյան թթուների պատրաստում, կան բազմաթիվ ծրագրեր։ Ցուցահանդես վաճառքի կազմակերպիչները ցանկացել են նպաստել հատկապես Արցախի արտադրանքի ճանաչմանը, որպեսզի արցախցիները գնորդներ ու գործընկերներ գտնեն։ Կան նաև վաճառքի տաղավարներ, որոնց արտադրանքից գոյացած հասույթը ծառայելու է բարեգործական սոցիալական բնույթի ծրագրերի։ Նման միջոցառում առաջին անգամ է իրականացվում հենց քաղաքի սրտում, Արամ Խաչատրյան համերգասրահի այս գեղեցիկ ճեմասրահում։ Կազմակերպիչները ազդ ընկերությունն է, Արմեքսպո ընկերությունն է եւ իհարկե Արամ Խաչատրյան համերգասրահը։ Ցուցահանդես վաճառքը իհարկե նվիրված է տարեմուտին, այնուամենայնիվ շատ կարևոր է, որ ներկայացված են հիմնականում ոչ միայն տեղական արտադրողները, այլ նաև արցախցի արտադրողները, եւ տոնավաճառի հիմնական նպատակներից մեկը հենց արցախցի արտադրողներին աջակցելն է։ Նաեւ կուզենայի նշել, որ փորձել ենք ցուցահանդեսը համեմել այնպիսի միջոցառումներով, որպիսի երեխաների համար ևս հետաքրքիր լինի։ Արցախի արտադրանք փնտրեք ինտերնետում, սոցիալական ցանցերում ու դրանք հասանելի կլինեն։ Կարող են պատվիրել մեր Facebook-յան էջից, Հաթեր Ֆուդ սոցիալական ծառայությունն է։ Արցախցիների կարողությունների զարգացման ծրագրերը իրականացրել նաև Հայկական բարեգործական ընդհանուր միությունը, որպեսզի ձեռագործ աշխատանքներն ու սեփական ստեղծածը ապրանքի վերածվի։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված էին տարաբնույթ հետաքրքիր ձեռագործ աշխատանքներ, ինչպես օրինակ թանգարանում ցուցադրված պատմական գորգի նախշերով բարձեր, փայլող մանուշակագույն երանգով շոկոլադ, որ ստեղծում են բացառապես տղամարդիկ, կամ ինտերիերը լրացնող փայտե, այսպիսի աշխատանքներ։ Հենց նոր մեկը ուզում էր իր պապայի համար, որը քթի վիրաբույժա ռնգեղ ջուր մտածում էին նվիրեն իրենց հայրիկին։ Այլևաթ շոկոլադներ են, որը արտադրվում է Հայաստանում, Չոկոչիր բրենդն է, իրենց արտահանում ենք, այս նոր տարուն, արդեն նոր տարուց սկսելու ենք տեղական շուկայում տարբեր ցանցերի հետ աշխատել։ Սա օրինակ Սյունիքի ջրաբերդ գորգն է, քանի որ այդ գնորդը չի կարա ունենա այդ գորգը, որը միայն թանգարանում է գտնվում, հա, մի օրինակ, մենք էսպես իրանց ուզում ենք մտցնել հյուրանոցներ, տներ, բոլոր բազմոցների վրա ես պատկերացնում եմ իրանք։ Արամ Խաչատրյան համերգասրահում ցուցահանդես վաճառք էր ու նաև համերգ ներկայացում։ <Sess->
Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ Չայկովսկու «Մարդուկ ջարդուկ» Շչիլկունչիկ բալետի երաժշտություններ ներկայացնում նոր ձևաչափով։ Տարին անցավ համավարակի ու պատերազմի պայմաններում, մարդիկ ծարավեն, մշակութային կյանքի համերգի, տոմսերը շատ արագ սպառվել էին, դահլիճում էլ սոցիալական հեռավորություններ։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։